ինչերտիմ տե ասեմ որ մեր կյանքը մեր ապրելակերպը եւ այն ամեն ինչ ինչ որ մեր շրջապատը կա հայաստանի մասին էս խոսքը եւ ասեմ որ դու թարգմանես թե մի անգամից գնանք եւ կարեւորը նա է որ այն ամեն ինչ ինչ որ կատարվում է հայաստանում ես հիմա համոզվեցի դա ամբողջ աշխարհում է կատարվում եւ այդ պրոբլեմները ամբողջ աշխարհին են ինձ թվում է որ դա միայն հայերի համար է կարծես թե հատուկ բայց պարզվեց ոչ Ես ինչի դա հասկացա, որովհետև երբ որ անցանք ֆիլմը ցուցադրեցինք դրսում, տարբեր տեղեր եւ նաեւ այստեղ էլ արդեն արձագանքները լսում եմ, ես հասկացա, որ պրոբլեմները դա նույնն են, այսինքն դա շատ համամարտկային հարցեր են։ Երկու կանանց երիտասարդ աղջիկների պատմություն իրենց ամբողջ ողբերգությամբ եւ ուրախություններով նաեւ։ Ֆիլմը իհարկե առաջին հայացքից ոնց որ աղջիկների պատմությունն է, բայց իր մեջ շատ եւ շատ հարցերի մասին ենք խոսում, շատ մեծ պրոբլեմների։ Օրինակի համար ինձ համար ամենն կարևորն է որ երբեք մարդ պետք է դիմացինին չնախանձի, չկարծի թե նա ավելի լավ է ապրում։ Դա ամենն կարևոր հարցերից մեկն է։ Կերպարը շատ վատ կերպար եմ մարմնավորում այս ֆիլմում, շատ վատ տղայի բացասական կերպար, որպես այդպիսին, շատ բարդ մի կերպար, որը որ կարողացա հաղթահարեմ Ռուբենի օգնությամբ, միանշանակ, շատ ասեմ որ բարդ աշխատանք է գեղարվեստական ֆիլմում հանդես գալ առավել եւս բացասական կերպարով։ Մեծ ֆիլմում ասեմ առաջին անգամ էր մուտքս եւ Ռուբենը ինձ այդ հնարավորությունը տվեց։ Շատ ուրախ եմ այդ փաստի համար եւ գտնվելուս համար շատ ուրախ եմ այստեղ։ Արփա ֆեստիվալը ինձ համար նորություն չի, որտեղ ես առաջին տարին, երբ որ բացվեց Արփան, ես մասնակցել եմ հենց առաջին իսկ տարին։ Դե հիմա էլ տարիներ հետո նորից եմ մասնակցում, արդեն մեծ ֆիլմով, այն ժամանակ փոքր ֆիլմ էր, short film that time։ Արփան ահագին զարգացավ, ահագին առաջ գնաց եւ գնալով ես տեսնում եմ, որ շատ ավելի լուրջ ֆեստիվալ է դառնում եւ իսկապես որ միջազգային արդեն շունչ կա։ Thank you.